Կարողի իրավունքն է եթերում բարև ձեզ։ Ասողին լսող է պետք ժողովրդական ասացվածքը, անկախ օրվա իշխանություններից գործում է նաև մերօրյա իրականության մեջ։ Մինչդեռ սպարողը ունի լսելի լինելու իրավունք։ Սպարողի հիմնարար պահանջմունքների բավարարման լսելի լինելու իրավունքից այսօր կզրուցենք Հայաստանի Հելսինկյան կոմիտեի նախագահ Ավետիք Իշխանյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Իշխանյան։ Պարոն Իշխանյան, որքանով այսօր սպարողները կարողանում են կիրարկել իրենց լսելի լինելու իրավունքը։ Անկեղծ ասած, մի քիչ բարդ հարց եք տալիս, որովհետև այդ սպարողի իրավունք որպես այդպիսին ես դժվարանում եմ ասել։ Ինչ վերաբերում է ձայնին, թե ինչպես պետք է ձայնը հասնի, սա բավական բարդ խնդիր է, որովհետև ի վերջո, եթե մենք վերցնենք քաղաքակիրթ աշխարհը, վաղուց մշակված մեխանիզմ կա, որ քաղաքական տարբեր սոցիալական շերտերն ունեն իրենց խոսափողը, մասնավորապես կուսակցությունները ստեղծված են որոշակի սոցիալական խմբերի աջակցության համար, ձախակողմյան, աջակողմյան և այլն։ Ավելին ասեմ, կա նաև արմիութենական հզոր շարժում, որը պաշտպանում է աշխատողների շահերը, ֆերմերային շարժում, և այդ շարժման ղեկավարները հասցնում են ձայնը, հասցնում են այդ շերտերի իշխանություններին։ Բայց դա որքանով է աշխատում, այդպես պետք է լինի։ Չէ, ես ասի քաղաքակիրթ երկրներում, ես ասի քաղաքակիրթ, մենք դեռևս մեզ մոտ այդ ամնիչը, ֆերմերային շարժումներն են, հասկանալի է, մեզ մոտ այդ ամնիչը շատ ձևական բնույթ է կրում, շատ ձևական բնույթ, և անկախ արմիություններ, որպես այդպիսին մեզ մոտ գոյություն չունեն, ի վերջո կուսակցությունները, որպես այդպիսին, չես հասկանում, որ սոցիալական շերտի շահերն է պաշտպանում, այսինքն մեզ մոտ այդ ամեն ինչը իրականությունից կտրված տարբեր կազմակերպություններ են, և չեն արտահայտում իրականում այդ հասարակական, այդ առանձին շերտերի շահերը, որովհետև մեզ մոտ և կուսակցություններում, և նաև իմ կարծիքով արմիությունների ստեղծման, այբելի ճիշտ որ չեն ստեղծում, այդ ամեն ինչի պատճառը նաև մեր բնավորությունը, որ մենք կոլեգիալություն չունենք, միմյանց չենք վստահում։ Պարոն Իշխանյան, մյուս կողմը ասողին լսող է պետք, բայց լսողին էլ ասող է պետք, այսինքն ձանգվածային լրատվամիջոցները պետք է կիրարկեն այդ խոսքը տեղ հասցնելու, հա, այն մարդիկ, ովքեր պետք է լսեն իրավունքի կիրարկումը։ Հիմա զանգվածային լրատվամիջոցներին գանք, հա, օրակարգում է զանգվածային լրատվամիջոցներով հնչող նյութը շատ ավելի վերահսկելի դարձնել ու հավասարակշռված ոչ ոք չի վիճում, որ ով է որոշում հավասարակշռվածի չափանիշները։ Երբ կա որևէ հարց օրակարգում, երկու կողմերին լսենք, հնարավորության տանք մարդկանց հասկանալու ոսկե միջինը կամ ընտրելու այն կողմը, որը ավելի ճշմարտությանը մոտ կլինի, այսպես ասենք, բայց այստեղ ունենք խնդիր, այսպես չգրված օրենքով սևերի ու սպիտակների բաժանված մեդիաները ոչ մի ձևով չեն կարողանում չակերթավոր, այսպես ասենք, հա, սևերը սպիտակներին բերել համակարգ, այսինքն հեռուստաեթեր, ռադիոեթեր ներքին պայմանավորվածությամբ պարզապես խոչընդոտում են հեռարձակման իրավունքը, այսպիսով ստացվում է, եթե չլինի հակառակ կողմը, պարզապես պետք է մեդիան փակվի հեռանկարում, այսպես ասենք, հա, այնինչ որ հիմա սերմեր են գծվում դրան հասնելու համար։ Այնինչ որ այժմ կատարվում է Հայաստանում, այս ահաբեկումները, քաղաքական հետապնդումները, քաղաքական կուսակցությունների ընդդիմադիր նրանց նկատմամբ այդ հայտարարությունները, այդ հարցերը եթե հաջող իշխանությունը լուծել, ես վստահաբար եմ ասում, որ հաջորդը պետք է լինի իրենց չենթարկվող զանգվածային լրատվական միջոցների ճնշումը, դրա մասին երկրորդ կարծիք լինել չի կարող, սա հաստատ։ Ինչ վերաբերում է այսօրվա իրավիճակին, ապա ինչպես միշտ, ինչպես նախորդ շրջանում, այդ իրավիճակը կարող է շտկել միայն հանրային հեռուստատեսությունը։ Ինչ նկատի ունեմ, եթե հանրային հեռուստատեսությունը իր անբանը հավատարիմ լիներ, լիներ հանրային իսկապես, ոչ թե իշխանական, ինչպես միշտ է եղել իշխանական, ի դեպ ասեմ, ես դրանով չեմ ուզում ասել, նախկինում լավ է եղել, նա եթե հրավիրեր տարբեր կողմերին, քննարկումների, ամենա արմատական ընդդիմության ներկայություններից սկսած, հասարակական գործիչներին տարբեր հարցերով քննարկում է, ինչպես Պետրոս Ղազարյանը ժամանակին կենտրոնում անում էր, ի դեպ պետք է ասել, 4 օգոստոս այսպես, այսօր չի հրավիրում, մի րոպե, այսօր նա չի հրավիրում բոլոր կողմերին,
Այսօր նա հրավիրում է իշխանական կողմին եւ այսպես կոչված երբեմն լայթ ընդդիմախոսներին կներեք այդ օտարբառն օգտագործելու համար։ Այսինքն էլի չունենք այդ հավասարակշռումը։ Եվ քանի որ հանրային հերոստատեսությունը այդ իր դերը չի կատարում, իսկ հանրային հերոստատեսությունը դա բացահայտի չէ այլ հերոստանգերությունների համար։ Եթե նա այդպեսին լիներ, ապա եւ ոչ միայն նրանց համար, քանի որ հանրային հերոստատեսությունը եւ իշխանության հիմնական զենքերից մեկն է, ապա տարբեր քաղաքական գործիչներ, իշխանական, այլևս չէին սպասի վարչապետի պայմանական ասած նրանց հրահանգներին գնալ թե չգնալ։ Եթե հանրային այդպիսի բաները կազմակերպում, ուրեմն մյուսներն էլ կազմակերպեն, մյուսներն էլ պետք է գնալ։ Պետք է ասել։ Այսպես է գալիս, այդտեղից է գալիս, եւ մի բան կուզենայի ես շատ կարևոր ասել, որ առաջել ես հիացած չեմ եղել, միշտ այդ ուզում եմ շեշտեմ, որովհետև միշտ թյուր ըմբռնում է լինում ասածների հետ կապված, առաջել հիացած չեմ եղել, բայց այս մակարդակի դերևս չի եղել Հայաստանում, որ բանավեճի մշակույթը վերացած լինի։ Ինչ է կատարվում ես մոտ մի քանի ԶԼՄ-ներով, մասնավորապես անուններով կարող եմ ասել, հանրային հերոստատեսություն, առաջին ԵՄ, ազատություն ռադիոկայան, մի քանիսը միակողմանի քարոշություն են տանում իրենց ցանկացած քաղաքական գործիչների նրավիրելով, մյուս կողմից, ասենք 5-րդ ալիքն է, արմյուսն է, եւ այլն, ես համոզված եմ, որ դուք հրավիրում եք մյուս կողմին։ Ես ուզում եմ հենց հիմա առիթով ասել մեր հերոստատիտողին, որ անպայման մենք հրավիրում ենք, բայց նրանք էլ չեն գալիս, միայն գնում են այդ հերոստանգերությունները, եւ փաստորեն մեզ մոտ ստացվում է, ես իհարկե միամիտ չեմ եւ հաստատ եւ գիտեմ, որ ողջ աշխարհում էլ 100%-անոց ազատ լրատվամիջոց չկա, բայց կան խաղի կանոններ եւ կան քաղաքակիրթ խաղի կանոններ, եւ առանձնապես այդպես ասած քարոշության հատիկը այդքան չի երևում քաղաքակիրթ երկրներում ԶԼՄ-ների աշխատանքի։ Քաղաքակիրթ երկրներ։ Հա, իսկ մեզ մոտ փաստորեն այս միայն այդ վերաբերմունքը կոնկրետ ձեզ մոտ չգալու, 5-րդ ալիք չգալու, դա հստակ ցույց է տալիս արդեն, որ այս ամենի ինչքան բևեռացված է, եւ փաստորեն ինչ է կատարվում մեզ մոտ։ Կատարվում է ոչ թե բանավեճ իրար հետ քննարկում տարբեր գործիչների միջև այս կամ այն հրատապ հարցերի հետ կապված Հայաստանի, այլ մի կողմից սուր քննադատություն իշխանություններին առանց պատասխանի, մյուս կողմից գովերքում իշխանությունների եւ սուր քննադատություն ընդդիմությանը նույնպես առանց պատասխանի իրավունքի։ Սա այսօր մեր իրականությունն է, եւ սա քանի գնում ավելի բևեռացնում է, որովհետեւ ասեմ ձեզ, նույն ձեր ասած սպառողը, որը իրավ նաև պետք է լսի տեղեկատվություն, տեղեկատված լինի, եթե նա տեսնի բանավեճ եւ բանավեճի, այո, բանավեճի արդյունքում տեսնի, ով է ավելի տրամաբանդորեն խոսում, ավելի փաստերով խոսում, գտնի ճշմարտության հատիկը, իսկ փաստորեն մեզ մոտ գնում է երկկողմանի, փաստորեն ստացվում երկկողմանի քարոշչություն, շատ նախուր ուր է տանում ես ճանապարհը, բախումների, առաջին բախումները գնում են այդ երկկողմ սուր քննադատություններն ու եթե չեմ ասում սոցիալական ցանցերի հայհյուանքները, մեղադրանքները, հայհյուանքները եւ լուտանքները, այս ամենի չի տանդելու այդ առաջեմ այդ մակարդակի եթերային բաներն, բախումներն, ես չեմ բացառում, որ դա կարող է հետագայում վերածվել այլ բախումների, եթե իշխանությունը չհաստատի ուժեղ բռնապետություն, որին ձգտում է։ Պարոն Իշխանյան, թերևս լրացնելով ասեմ մեր հերոստատիտողին, որ անգամ դրական ինֆորմացիան հաղորդելու համար հրաժարվում են պատկան կառույցների ներկայացուցիչները հյուր գալ սպառողի իրավունք հաղորդմանը։ Իհարկե այդպես ուղիղ չեն ասում, բայց իհարկե կա ներքին համաձայնություն, որ պետք է, ինչու, երբ սպառողը տեղեկացված լինելու իրավունք ունի եւ այն ծրագրերը, որ պետությունը իրականացնում է, կան ծրագրեր, որ կարող են օգնել շահառուներին գտնել իրենց տեղը կամ օգտվել այդ ծրագրերից, պարզապես զրկվում են տեղեկացված լինելու իրավունքից։ Մեդիան բոլորովին կապ չունի, եթե կա ասելիք, կա տեղեկատվություն, որը պետք է հաղորդվի, խնդրեմ համեցեք եւ հաղորդեք ինֆորմացիան հասարակությանը, սպառողին։ Չեն գա, որովհետև քանի դեռ վարչապետը ցույցում չի տվել, որ կարող եք ամենտեղ Երևան, նրանք չեն գա։
Եվ բանավեճի առումով էլ ավելացնեմ, ինչից են վախենում, պարոն Իշխանյան, եթե կա ծրագիր, որով առաջնորդվելով պիտի իրենք իրականացնեն ինչ-որ աշխատանքներ, թող գան խոսեն այդ ծրագրերի մասին, ինչու են հրաժարվում դիմախոսների հետ ներկայացնել։ Դա շատ կարևոր հարց բարձրացրեցիք, ես համոզված եմ, որ տարբեր հարցերի հետ քննարկման ժամանակ, բանավեճի ժամանակ, մեկ էլ տեսար, ինչ որ հարցի այնպես չպատասխանեն, ինչպես որ պետք է եղել, հետո ինչ պատասխանեն տալու սիրելի առաջնորդին։ Բայց չէ՞ որ ամեն ինչ պարզ է, ստրագրի պիտի լինի։ Հեռու մնալ։ Պարզ է։ Սուր այնպիսի հարց տամ, որ այնպես չպատասխանեն, ինչ որ ինչպես հարկն է ճակերտների մեջ։ Ինչ պետք է անի հասարակությունը տվյալ դեպքում։ Մենք չունենք հասարակություն, մենք ունենք ժողովուրդ բևեռացված, որոնք շարժվում են ատելությամբ և սիրով։ Իսկ սրանք էմոցիաներ են, որտեղ չկա տրամաբանություն կշադատված։ Այո, դա երևում է, ես հին բնակիչ եմ Facebook-ի, անկեղծ ասած, բայց մինչև այդ էլ ես նկատել մեր հասարակության այդ մտածողությունը, եթե ամենահասարակություն դնենք, ապա 3 տարի է ինչև, ապա այս Facebook-ը արդեն չեմ կարողանում իհարկե դուրս գալ այդտեղից, բայց արդեն Facebook-ը ցույց է տալիս մեր արդեն պայմանական եմ ասում հասարակություն կոչվածի մտածողությունը, որովհետև Facebook-ում շատ ճանաչված դեմքեր կան հասարակական գործիչներ, և նրանց գրվածքը, մակերեսային, բառապաշարը, տողերի տակից մի անգամ զգալով, որ այս ամեն ինչը գրվել է այսինչին դուր գալու համար, հայհոյանքները, մեկնաբանությունները, ցույց են տալիս, ես ինչու համար եմ ասում, որովհետև հասարակություն կոչվածը, դա ժողովրդի, այսպես ասած, ավելի գիտակից մասը պետք է լինի, որ առաջնորդի ժողովրդին, իսկ մեր հասարակության մակարդակն այդպիսին է, իսկ ժողովուրդն էլ առաջնորդում է ատելությամբ և սիրով։ Հերթական հիասթափության ալիքը ինչի կբերի, որտև հասունանում է այդ ալիքը։ Դժվարանում եմ ասել ինչի կբերի, որովհետև այդտեղ էլի լիդեր պետք է լինի, փրկիչ պետք է լինի, ինչպես ուզում են, այդ փրկիչի անունը պետք է վանկարկի ժողովուրդը։ Ուրիշ ձևով հնարավոր չէ, քանի դեռ համենդպես ես իրավագիտակից քաղաքացիներ, համենդպես ես մինչ այժմ չեմ տեսել Հայաստանում այլ քաղաքական պայքար, բացի անունը անվանարկելուց, գոչելուց, ոգևորված գոչելուց, եւ նույնիսկ նրա կողքին, նրանց կողքին կանգնած տարբեր դասընթացներ անցած հասարակական գործիչներ եւ այլն, նրանց կողք կանգնած նույնպես նույն ոգևորությամբ ժպիտով նրա անունն են կրկնում, սա է մեր իրականությունը, փրկիչ փնտրելու հասարակություն։ Իսկ միապետությունը ոչ մի տեղ չի տանում։ Միապետությունը ժամանակին արդյունաբետ թերևս եղել է, կամաց-կամաց, ասենք քարանձավից հետո, քարանձավային կյանքից հետո արդյունաբետ եղել է, բայց այսօրվա ժամանակակից աշխարհում, եթե մենք ուզում ենք ապրել քաղաքակիր երկրում իրավական պետության մեջ, ապա սա ոչ մի տեղ չտանող ճանապարհ է, որովհետև այսօր իհարկե կան նաև տնտեսապես զարգացած միապետական երկրներ, մասնավորապես Սաուդական Արաբիան, այլ օրինակներ էլ կարելի է բերել, բայց նախ դա կրոնական բռնապետություններ են, մեկ, երկրորդը դա ավանդույթներ են, երկու, և ոչ մի աղերս չունեն ժողովրդավարության հետ, երրորդ բացարձակապես, և չորրորդ ունեն նավթագազային մեծ ռեսուրսներ։ Մենք ինչ ունենք։ Շնորհակալություն, պարոն Իշխանյան, սպառողի լսելի լինելու իրավունքից այսօր զրուցեցինք Հայաստանի Հելսինկյան կոմիտեի նախագահ Ավետիք Իշխանյանի հետ։ Լավ եղեք, կհանդիպենք։